Galsen. Visst är det. Är sigine sin chanum. Ինչա։ Բախարա, ջղայնանում է։ Արա էս ինչ լավ տեղ եմ հելը, ոչ մեկ չի ասնում ինձ։ Բայ արա։ Հասա։ Իս ջոթին։ Օ, վեգալա։ Պոլիմյոտը։ Այ արա։ Եկեք, չգնաք էլ ինձ էլ եկելի մեռնեք։ Օք, բա որտե՞ղ ես։ Ահա նա գլավնում խոտը տեսա, պետքա վերև հելը։ Արի, արի, վերև չի, արի։ Այլի վերևա գնում արա։ Ռաֆիկ, պաշտպանստա, մենակ վերևն էլ էլի պատած։ Ուշքը միքո վերևն էլ նա։ Պետքա վերևն էլ։ Հես արի, հես դե։ Դավը ուրա։ Դավիթ։ Դավը կորա։ Դավիթ։ Այ արա Դավո ջան։ Լավ էլի Դավո։ Դավը մինուս տովը կինա։ Հեսա էս Դավիթ հետևից եկամ, իհարկե նես սպասեք։ Արա սենց առնում կինոների մեջ որ մեզ դիտում հետևից ու չեն գալի։ Արե թանկ հետևներից, թե չէ չեն գա։ Թե չէ հովոնելա կորելու էսա։ Արա, դիականից։ Դավո ջան, տեղը չես իջում, նոր ենք ստե։ Ավել լավա սրատը ինտեղը միած զիբիլ գտնեի։ Սոլավ, ներիկ։ Արա, պետք աշխատ են ռազմիկ։ Օ, պոլիմյոտ։ Պուլիմյոտ, պուլիմյոտ կա, մի արի, պուլիմյոտ կա։ Պուլիմյոտ, հո, պուլիմյոտ։ Հեսա, հեսա, հեսա։ Ռազ, բայց ընդե բանկա։ Այն ստոպի նշանից կա խփելու։ Օ, վեգալա։ Պուլիմյոտը։ Այո։ Էտո՞վ ես։ Ռազ մի քիչ։ Ա, հով քեզ արի լապատկատա։ Իսկ էդ բուկո։ Դավը ուրա բա։ Չանում ես այս ինչ։ Արի քեզ լապատկատա։ Արի։ Ռազմիկը ավշի գինի։ Ցելեմ, արի վեկալ։ Սրանով կարաս խփես։ Սրանով կարաս խփես մոնստերներին։ Տղեք, մտանք ստե։ Լյուբոյ մոնստեր։ Լյուբոյ մոնստեր։ Դա ուր ես։ Ստես։ Ես եմ ուր։ Նո ռազմիկին բարի տվին, ախպեր։ Գիտեմ, պոլիմյոտը։ Տեսա դիակը։ Արդեն ցանոթա նորտն է կարտոֆիլը։ Էկա ես։ Օրա, օրա։ Էդի ձեներա։ Պոլիմյոտնա։ Եկեք, վազեք, վազեք, վազեք։ Զիբիլ եմ գտե։ Պիվա եմ գտե։ Մեկին չեմ ախալեց։ Չէ, եստեմ։ Դա ինել քսեց։ Ախպեստեմ։ Լավ, ցոր կամ բանջինի, բայց։ Չէ, Դավիթ, մենք մենակո մնացինք, մենք էլ ռազմիկն եմ մեծ լսում ամերա։ Ես մի հատ բոլտ ունեմ, պտի բան։ Ախպեր, եստեմ։ Տղեք։ Ուրի բա ավտոմատ։ Կամաց, ակուրատ։ Տղեք։ Ես լապատով չեմ կարող կապեմ ավտոմատին։ Կարող ես չեմ եկա։ Տղեք։ Տղան ես։ Հա։ Հա, ո՞վ ես, ուրա։ Հո, եկա։ Բաս մեկ կորել է։ Ես դիվետ է։ Բան է, ավտոմատ է։ Ստել բան ունենք, պիվա ունենք, եկեք։ Վեգալ եմ ես, թե չէ։ Չէ, չէ, այդ որ վերցես տեղ չի լինելու մոտդ։ Հա, դի պետք է։ Արա, արա, կենթանի, կենթանի, կենթանի։ Հախի վերև։ Դա կամ լապատ։ Ինչ կենթանի։ Կարաս, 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 լապատկով կարաս խփես։ Կարաս խփես լապատկով։ Խփեմ, դավայ խփեմ։ Խփեմ, էսա, ուր դուրտա էդի։ Ուր էդի։ Մեքենաներ։ Տարականներ ինչ փոս։ Այստեղ տարականներ։ Հենա, այն էլ ուրիշա։ Ուա, դիանն է։ Երկու հատ կենթանի կա տղեք։ Պոլիմյոտից գուշ։ Ես հավատում եմ ձեզ, դուք կարա գնացեք։ Ստեղ երկու հատ կենթանի կա։ Դավա, եթե եկա, եկա, ստեղ եմ ես լապատով։ Ուր, ուր է։ Պոլիմյոտ կա, պոլիմյոտ կա, պոլիմյոտ կա։ Զգուշ։ Վայ քուարա։ Պետք է վազելով անցնենք։ Էս որ պապոզում եմ բան, բանը մլում, հա՞։ Պետնու։ Ինչա փոխում։ Հեսա ստեղ, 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 ստեղ։ Այ, ուղի գնում ես աչ ես անում, հեսա։ Գա, դա գալսեմ։ Ա, իստելա։ Էսի գիտես ինչ է անում։ Ինչա։ Բախարա, ջղայնանում է։ Պակ մինիմում սպանում է ձեզ։ Դետուսին մի անգամ էի, սո։ Ջղայնաց ամ։ Ճիշտ որոշում է սա։ Գնաց ինք ասում է։ Բաբշետա պտի մերնի, բայց չգիտես ինչ չմերա, պտի իլի։ Որենք է, հանչ։
Ժողովուրդ, կամ խփի։ Ժողովուրդ, այդ անկապությունը ինքը բարի կենթանի է, եթե իրան բան ձեր չտաս, ինքը ձեզ ձեր չի տալի, բայց երբ որ լապատկով գլխին ես տալ, ինքը ագրիցա է։ Բախի եք ձերս լապատը տվել, ասում եք խփեք դրան։ Նայ, կորավ դա, վսյո։ Լավ, ձեր լապատը չառնես, օքեյ։ Դո՞ չէ, լապատը ավելի առաջի փորձի տեսակ, չէ՞, ամենաառաջի, այ դրան լապատկով խփել, հաստատ է։ Նայ, կոյ ագրեսիվ մի չէ։ Էլ ժուկաբրազնի ոբշեմ չի սիրում, որ լապտով կպում ես։ Նա։ Կբանա մուսկուլոտով։ Էդի որ ես բան չարես, բան չի անում։ Չէ, ոնց որթե չի անում։ Ա, գիտեք էդի ինք ինչ անում։ Կողանում ամեր վեշերը։ Ոսկի եթե լուտ ունես, հա, վեշը տանում։ Հա, ես ակարաբլ, վսյո։ Եթե վերցում ես, այդ ժամանակ չհանանում այլի։ Ես Предупреждение. Անցալ հելնելու 4 էթալու է։ Արա ճիշտ է, մոռացել էի, դավը մի ժամ հելնում է։ Երա։ Չած ինքը մի ժամ ունի։ Էսա լավ է, էսի, եթե չեմ սխալում 50 է։ Այն 44-23։ Էդ երկու, ահա, 44-23, հա։ Վայա։ Ինքը պետք է ներդի կշկավչիկ դնես։ Է կամպայման չի շկավչիկ։ Էդ պետք է սախ։ Շաբջան գնային բանին քաշի։ Ռիչագը, Ռիչագը սկսնի։ Ռիչագը, այդա, գնաց։ Ինքի ձեզ լսում է ինքի։ Չէ, չէ, լսում։ Մենք մեզ հույս ենք տալիս, էլի տես խոսալով։ Ես փրկեցի սա։ Անից ինչ կարայի փրկեցի։ Անից այս ոնցոր լսես։ Ենի չափսով բոլորս։ Մալադես Դավիթ։ Կոնը մեկը։ Դենում ես, չէ՞ Դավը հետերս չի գալի, ասում է դու գնացեք ախպեր։ Վերջում սա համանում։ Տակ, մի անգամ էլ ես լապատա տվե։ Տակ, ինչքան լուտ ունեք, այստեղ գցեք կարոշը։ Տեղնենք։ Դո չհասարի փոխեմ, հովոն քաշես, Ռիչագը ի՞նչ ենք ստե։ Ահա, երելի նույն տեղ եկանք։ Չէ, նույնը չի, ճիշտա փոխել եմ։ Դա պետք է փոխենք։ Նույնը չի փոխել եմ, եկեք։ Ասես, մալադես։ Ահա, ես ի՞նչ կենթայներ եմ վերև, լայք։ Բազեք։ Ես չեմ նայելու վերև։ Ոն դու կասել ես, այդ Minecraft-ը պես է, այնտեղ այն Enderman-ները պետք է դնել։ Նայած ինչ է, ավելի չէ, այնպես չի։ Դա, կա պետք է նայես, կա պետք է չնայես։ Այնի օբ չկա, դավը չկա։ Արա էլի չկա դավը։ Դավը կա։ Դավ էս այլ է։ Եկեք։ Սա դավը գալիս է։ Ես ստիրում եմ չափչացնել։ Փակվա, վարա էս վերևի բանը։ Մտենք մեջը, արագի մեջ։ Ահա, դիտա փակ եղավ։ Հա՞։ Տակ, բուլմեր չկա։ Արա, տղեք մի դուրա։ Մի դուրաս թե։ Էդի լավա թե վատ։ Չգիտեմ, ռազ։ Մի դուր ունեն։ Ճանապարհը։ Իսկ ի՞նչ լավա, գոնե մի ճանա։ Եթե ես թե մի ճանա, ասես լավա թե չէ։ Ինչ լաբիրինտեր են ըննելու։ Ահա։ Բանեմ գտե։ Օ՜։ Որտեմ գտե։ Տակ։ Օ՜։ Շիշեմ գտե։ Մենք եկանք վեր։ Էդի ես էի գտե։ Վերցեի։ Էմի, էդի ես եմ գտե։ Օ՜, բոլտ։ Թռնելու տեղաս թե։ Հելանք ներքև, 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 տղեք, ներքև։ Շորտ կարող արդեն մեկը տանի, տղեք տանեն ես։ Գլուխ 3 ռուբլով, հա, դե շատ այ, 3 մանը տա։ Շլուշը դուրա բաց։ Այնոն են գավ, այնոն են գավ։ Դավեն գավ։ Արա Դավո ջան, ասի իչանք ներքև, ախպեր։ Շորտ, շորտ, իմոտ պլանկա, սաղ ձեր լուտերը ինձ տվեք։ Ես էս լուտը տանում եմ բան, ավ գցում եմ նավի մեջ։ Եթե մենք վարենք, ավտոպիլոտը կսխմեք, նավը եթե ավտոպիլոտը, հասկացա՞ք։ Դավոյն, ասի մի թռի, ախպեր, ներքևի չանք։ Դա, դու մեզի լսում ես։ Արի, արի, հո։ Ավտոպիլոտ կանես կետա։ Ավտոպիլոտը աչքի։ Սկսեմ չի ես, հա։ Բայց ավտոպիլոտը չան չի ես, չի ես, չէ, դոպո, միջև 12-ը, միջև 12-ը։ Հա, քեզ պեչ է, հա, որ։ Այստը լիքը բաներ կա, ուր գնաս Դավոն։ Մինա բան չկա, Ստեվանը։ Էս ինչ եմ գտե, բանալի։ Հա, բանալի։ Էդ ինչ է։ Բանալով կարում եք փակ դռներ կա, բացենք։ Հեսա, էսի փակը կարամ բացեմ, արի։ Օրը էսի շուտ է։ Զայու կամած։ Բանը սկաներ ունի, արա մի քիչ բան անում, լուսավորում մաչ, ոնց օգա։ Տուպիկա, տուպիկա գնացի։ Ակուրատնի, ակուրատնի։ Տուպիկա։ Օ, տեղ հասավ ռազը։ Դիա բան գտա։ Ուրա։ Ա, բան հասավ, այսինքն բան գտա։ Եկեք։ Չէ, մաչն գտա։ Էտո՞վ է։ Դեմը տես թված։ Չի գիտեմ։ Իմ պակասալը սրախոդը։ Թված ինձ աչքիս, հաճախ դուպիկա։
Opa, ես ինչ ձենա։ Էսի թասատեր ենք էտում, հա։ Վաո, պալիչը։ Կամաց, կամաց ձենրա գալիս ինձ։ Այ, էսի բանի ձենա, տուպիկա, հելա։ Ռազը հետ կա գոնե։ Տակ։ Ռազարի։ Հա, դրա ռազ ու տես։ Արոստե ֆայր էքսիթ կա, ուրեմն վախենալու բան է գալու։ Ու օրո։ Էն բանը, ստեփակա դուրը, գլուչով կարանք բացենք։ Հետա գլուչ ունե՞ք։ Հովոյն ուներ ոնց որ գտել էր, թե տվել էս ռազին։ Չէ, չէ, չէ։ Հա, արի, արի ռազ, այն լաբիրինթը մտի։ Ահա, դա ինչ գտա։ Բանը գտա 27 ռուբլով։ Օ, դզեց մատոր։ Վեկալի 27, էս ուր դնեմ, ի՞նչ դարը։ Այս յարը կտամ տանեմ, հա, այդ բանը։ Հա, պրոսը դուս գալու ճանապարհն է պետք գտնել։ Այսա գտնենք։ Ստիցենք մեկ եկե։ Օ, սենց է կարած դուս գա, եթե կանաս թռնես են կարմիր դուրը կարաս։ Հա։ Օ, դստու մեկին։ Բայց մեզ բանը։ Ահ, եկավ։ Ո՞վ է կա, ո՞վ է կա, ո՞վ է կա։ Ատե կենթանի կա, փախի։ Թռան։ Տուպիկա։ Փախում եմ, եթե։ Ահ, տուպիկա։ Տուպիկա, հա։ Ադրան ոչ կտես բան չի անում։ Դրա ոչ կտես բան չի անում։ Արան կամերա։ Վայ, այն կամերա։ Արան կամերա չկարած ընթրնեմ։ Ով ջան, էլ չկամ ես, ախպեր։ Օրը շատ արագ անցնում։ Ռազը թռել է ուժը։ Օրը, եկավ, եկավ էլի։ Արա, էս բան անը գողնալու այն բանը։ Ես էսա եկա։ Կամած։ Որտեղ է տանասուն, արա։ Որտեղ է տանասուն, ուր։ Ինչ ծամամա։ Դե դստեղ էս։ Է տանասուն ըստ։ Ինչ ծավամա, էս տականքին բան է սանում։ Մի հատ զիբիլ թողվես, ինքը լավվում է իր կողը։ Ուրիքը դար ըստեղ, հա, ուրիքը դա։ Մի հատ էքսիթ եմ նեմ, արա։ Էքսիթ, պլիզ։ Որտեղ է դուսը։ Ոնց կան դուսել նեմ, արա։ Չես։ Հեյ, մարդ կա ստեղաներ։ Մարդ կա։ Ալո։ Ստեղանը, վայ քար, մենակ է։ Արա։ Մենակ թե մենակ չլնեմ, էլի։ Ես էս մոնստրներին շատ լավ չգիտեմ, է։ Պրանկան է կետա։ Դզեց։ Գնացի։ Օ։ Ա, պրիվետ, ալո, ուրա։ Օ, ռաս, նայ, բան չեմ գտել։ Էդոն Սարա։ Էդոն Սարա։ Բայց է, բայց չեմ գործել եմ, բրատ։ Գործել եմ, ազիվ գտել։ Կարաս էդ հասետին մաշնեն գցես։ Ո՞վ մաշտեն որ կոմն է։ Հենա սկամարա, սկանարա հենա։ Ա, տեսալա, օքեյ։ Կարո՞ղ ես դու ունդե մնաս, հո։ Ես եկա հլը դեր սաղեն։ Մենք էլ եկալեմ այդ հանկարծ։ Ի՞նչ։ Հլը դեր սաղեն սաղ։ Որը։ Հա, դաժե թազա բաներ եք գտ։ Մի հատ մեծ բոլտ են գտա, մեկ էլ մատոր։ Մոլոդեջ հո՞, հելիլա, հա։ Էդոն մերելա։ Արա եկա մատորը 27 տամ։ Ռազը, ռազը գնացել է քեզ բան գալու։ Հովոն չի տեսա որ դեռել է սոսվա կաոսը ղա։ Ես անգամ մեռա իմ, նա ամենը չեն եկել։ Այո, բավական ձեն չկա որ սենց եթում ես։ Նհա, ձեն չկա, բայ ինչ։ Դե վախեցի։ Օրը։ Բան տեսա։ Եկա մարդ տեսա։ Հա, տարական է ընկա հետևից։ Ոսմա եկա մարդես։ Մեջը։ Հովոն հետա գալի։ Սույցի նիկո ռոզորը ոչի ոտ։ Հետո։ Հովո։ Ռազ։ Հա, եկա։ Աշկիս մինուսը, աշկիս մինուսը արի հետա կավելա։ Արի հետա դգա, գողոսանը հետանք։ Արի հայ, ասեն գողոսան, ասեն գողոսանը նշտանք։ Ուր չէ, պեջ իրան գողոսան, արի, արի, արի հետանք, նավ հետանք, արի հետևիցս։ Որ կողմից է։ Արի ինչ ներք է որտուց եկել է, արի, արի։ Հա, բարն է, այս զանը։ Իսկ ո՞մա է դոին լղկել են, արի, մենք լիքը փողն ենք, արի։ Nothing. Դո, դո։ But I see hello, some there ամենը չէ, օ, ըստե որպեսի դաս հասնես, ըստ կարանք ջամփին էլի անկապություն հայտնվեն։ Ոսկա այսը դա, եսով կերեն։ Roaming սարանջա խտրեմ։ Новые существа отправлю на терминал счёт. А интернет или поворотки? Бан, буна верце, кете 100 тали. Буна верце. Давай. Эй, дура, раз. Дура. Че, давай чану кезе. Ես իշքան քիչ արտերի դոլյան ավելի շատ կլինի։
Раз аравот ол жетас карсын арта шоламыз. Так, стайчерлес. Бай. Ура, я капра кури. Изни занамиш кофе, он гасун. Ни да кат бол, ни ачиш. Пива, пайка. Пива, бол. Вато. Ինչա որ կան բաշկա։ Գիգանտի ձեն էի լսում։ Լավ, հելան քսոս դուց։ Դավայ։ Արի, արի նայք։ Արա Էդոն սաղ է։ Սաղ չի։ Հիմա ի՞նչ անենք։ Էդոն չէ լղկածա, հեսա, այ լղկածա, լղկածա Էդոն։ Բանպեջ։ Հեսա տենանք, ես էլ չգիտեմ, մենք ոչ մի անգամ պրոստը քուոտը չեն կարե։ Օ՜, փախել։ Քի փախենք, էլի։ Ախ։ Այդե քի փախենք։ Начальники дуры чека. Вот ты газ. Пас до дропи вра есть ца. Мегун ара. Ели мегун. Ара мегун. Ахпет. А, чорс. Ага, ир ахпет. Экек. Экек. Ап. Բայ արա սպանին մեղուները։ Դա զաբեց, յա, որպես է մեղուները։ Կարող եմ երկու հատ փեթակ վերցնենք ու всё։ Ժողովուրդ, ժողովուրդ։ Հա։ Լսեք։ Էդո։ Դավ, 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 Էդո չկա, всё։ Լսեք։ Լինարա։ Աշկի շորտ չա, բայց դիակ չկա։ Ո՞վ է քշ մեղուներին տանեմ։ Արա, ես եմ, ես եմ։ Փաստրատի, փաստ։ Թե եթե կան, եթե կան։ Դավայ, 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 դավայ։ Տարա, մեկ, մեկ, տար, տար։ Փախան։ Ռայ, տանում եմ։ Ես միան վերել եմ։ Տանում եմ։ Որո։ Դիցի քինարը։ Արի, արի, արի։ Այ, ռաս։ Փաշի, փաշի, փաշի։ Այ, ձեր փոստը մին մեռա։ Ես ո՞վ ձեր մեկան է։ Արա, ո՞մ սովա դրեստերը։ Ո՞վ դա։ Ինչի անում։ Հավ տասնիկ մոնետա այդի։ Արա, էստեղ էլ կար մտել։ Բարի գնացինք, սյո։ Ձեր կար մտել։ Դուք գնացեք։ Բունը դրել եք։ Դայ, իրանց բունը դրել են մեր բանի մեջ։ Պարզավոր գալու են։ Սյո, էլ չեն կաշտա։ Էլ չեն կարա մտնել բանի մեջ, սյո։ Շուտ արա։ Փագի, փագի դուրը։ Արա։ Այ, արա, լսում ես ինձ։ Հավո, լսում ես ինձ։ Չէ, չի լսում։ Ինչ, լսում եմ։ Այդ գիտեք քի տենց հեղավ։ Իրանց բունը դրել ենք մեր բանի մեջ, կարաբլի։ Հավո։ Ամը բդի փախեն չէ՞ դի։ Դե պետք է շուտ քշեի գնայ։ Փագի դուրը, աչքի։ Պետք է շուտ քշեի գնայ։ Դե գիտես որ դնեի, պետք է շկաֆի մեջ բահեր ինձ տումա։ Ես էլ դավա սյուրպրիզ անելու եմ։ Ահ, մտի քշի։ Մեսինջ։ Մտի դուրը փակի քշի։ Հավո։ Ահ, դվերել է մեսինջ շովը։ Ես էլ դավի սյուրպրիզ անելու եմ։ Նայք, նայք, նայք։ Շո, շո, դուրը փակի։ Շեց, հասցրեց։ Չհասցրի։ Չէ։ Հասցրի։ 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 Չես հասցրի, մեռել ես։ Արա, հենա մնաց։ Մեռել ես, գրածա դիդ։ Ժողովուրդ, 200 ոսկի կորցրին քեչի ստեղը։ Այ աղբեր, էտի համարյապ կարտակը բացեինք։ Պետքա մի քիչ։ Ելը մենք վերև, ելը մենք վերև, տա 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 տա։ Մոնստր բան չկա, ստեղ։ Պատրաստ եք։ Մտում եք։ 1, 2, սլանից են պատրաստ։ Որտե՞ղ, արա 3, 2 ճամփայա։ Եկեք։ Դեռ մի հատ անալիզ արեք, նայեք ինչ կա չկա ստեղանը։ Դա ես կոյտը։ Так. Давайте. А, ես այդ հետ վիճեմ նա։ Տրանզեն էր։ Օպա, ասես զիբիլ առնելու։ Ո՞ստը շատ բան կլինի։ Բավշե պատի լներ, բայց չկա։ Ոչ նա չկա, գնացինք։ Չէ՞ստե բան չկա։ Հա։ Հաստեմ։ Իշտենք դեքեւ, լավ, թե բան չկա։ Օրո, վաղցրեց բա մոտորը եմ գտել։ Տանեմ, դնեմ ընդեկա։ Օ, դզես։ Թե չէ տեղ չեմ ունենա հետո։ Կոդի մոտ։ Հա, կոդի մոտ, օքեյ։ Հա։ Ի
Так, степчка, гнаться разом с всё. Так, эк. О, радиация я. Радиация я Луса անջատեցին. Լուսերը անջատեցին ռազմը։ Լուսը միացած։ Հովանու, է, Դավնու ռազը, տուպիկա։ Բայց դի վատա է, դե լավ մի սեմը։ Վատա։ Բան չենք տենում, չգիտեմ։ Բայց ի՞նչ։ Տեղ կա, գնում ես անջատում ես։ Տղեք, եստե պատի թռնենք։ Տղեք, պատի թռնենք ստե։ Գամթա։ Շաղորդ, մենք Դավիեր գեներատորն ենք ջարդել, թե ձեր մոտ տեղ չկա։ Սյո սախ տուպիկա, մենակ ատե պատի գանք հիմա։ Լուրջ, մենք ստեր միատ թանգանոս բան եք վեկալը, մի եք եք ես ամենք... Մենք մատոր ենք գտե, մատոր։ Դա կարող է ինձ տասիտի։ Մնը բարկա, ատե բարկա։ Չենք դես ներքև։ Արեք, թրեք, եք եք, բայց չմրնեք, չմերնեք, նորմալ թրեք։ Կարող է ես թրեք, արի լույս եմ տալի, թրի, թրի։ Բազելո։ Արի։ Չմերնես, այդ այստեք։ Չէ, չէ, դա, ոնդե, ոնդե որդը չկա, այդե։ Հետ գնա, հետ գնա միքի։ Այստեղ։ Երկու հոգի պետք է տանի, երկու մեծ բանա, երկու մեծ բանա։ Մենք ռազմիկ ենք մնանք։ Արի, դա, արի։ Դա, արի։ Ժողովուրդ, լսում եք ինչ եմ ասում։ Եթե մենք չգանք, մենք գոլս կտանք նավը կեթա։ Այդ նշանակում է մենք լղկվենք։ Լավ։ Հետո ուր ես, հետո։ Ստեմ, արի։ Ուր ես։ Դու վերևով եմ գալի ես, գնա դու կարաբն։ Ոնց եմ եթեմ ես շամփեն չգիտեմ։ Դե դրա համար հետևից պետք է գայր, դավ։ Է գալիս եմ ուր ես։ Ներքևի չի։ Ուր դուց։ Հետ վրայսա։ Ցիսկականից էս ինչքան արժի ես, խափեցի ասցի։ Դա ստեկարաս, ստեկարաս չթող ես դի, միանգամից պրոբելով թռի։ Հա։ Հա։ Ավել լավ։ Էսի չի մտնում, չես դե։ Չէ։ Չէ։ Սրա գինը ո՞նց կարանք իմանանք ինչքան է։ Գարա, վրեն։ Արա 26։ Չէ, 26-ը մատորն է, քոնը հարցականա, չգիտենք։ Օրո, թոզը բան ենք գտե, ջուրը։ Կարող է, կարող է դաժը թանկ լինի։ Կարող է։ Բայց այդ մենք ու։ Օ, մերել են, մերել են։ Բան են տվե։ Ինչ գիտես։ Գալասավանյա են տվե, տակը գրեց 6-7 թռնելու է։ Ես ասի, չէ, ես մոնստերին տեսել եմ, դեկել եմ միանգամից թռնել տան։ Մեզ էլ ուրիշ բան թե չի, ինձ թվում է։ Հավայը ռիսկի չէ տանք։ Հետո։ Հլը մի հատ նայնք ուրդեղ են մերը։ Հալա մոնստերը հենց էսով է, շար մովի կողն էր։ Ռազը ուր այսքի են սենց իրարից հեռում մերը։ Առանձնացել են դրա համար էլ մեռել են։ Տղեկ։ Ժողովուրդ փորձենք տնանք ինչ արժի է։ Հելանք։ Ի 26 ընդամենը։ Չէ, հարցական է ինչ գիտեն, պետք է տանենք տնանք։ Մինկա, մինկա, մինկա ստե։ Մինա թե պլի մի, մինա, մինա։ Դուր։ Աշխատիլոտ, այս պուլի մոտի բայ։ Դուր եմ գտել։ Ուրիշ կողմ էլի։ Ախպեր, դա մինի ձեննա։ Այլ արեք ուրիշ տեղ։ Ուրեք։ Տղեկ։ Ուրիշ տեղ։ Երտեղ եմ, տակ։ Ուրեք, ես գլամնի դրան մոտ եմ։ Մոտ կա փանարի, ես մենակ լաշուցա։ Վինտիլ գծեք, վինտիլ գծեք։ Ֆաշում, ֆաշումա, ֆաշումա։ Եկեք, եկեք։ Դզեցի, դզեցի, դզեցի։ Տղեկ, ստե փոփոզած։ Վինտիլը դզեցի, եկեք։ Փոփոզած պետք չէ, այնից ամբիս տանցնում ես։ Օ՜, զիբիլներ։ Նորա, մի հատ, հելանք։ Զիբիլ, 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 զիբիլ։ Հազար տեսակ քեզ հատ։ Քանի դոլարը զիբիլը։ 16։ Հելանք ստուպիկա։ Ֆանարիկը էկոնոմի արեք։ Եկեք։ Ստեչ։ Հա՞։ Հա, ստեչ եք մտե, արի։
Ես վիճացած։ Ստե սկալադա ինչ որ։ Հեսա, զիբիլ եմ գտե։ Թաձը բան չկա։ Զիբիլ եմ գտե։ Մնաց մի տեղ, տղեք, եկեք։ Ստե կայտար կեմ պուլիմյոտը, ներքևը բան չկա։ Տղեք, եսի մինի ձենը, այ աղբեր։ Եսի մինի ձենը։ Հավո։ Արա, ստե բան չի երևում։ Հա։ Ա, վայ այդան ստե ստուգ ես միան։ Այ արա, ի՞նչ ցեներ։ Մինա, մինա, մինա։ Դուր բացես մեկը։ Ստուպիկը։ Վերև ենք հեռ։ Ես վերև ենք ստուգ եմ։ Դավը չկա, տղեք, դավը չկա։ Արա, վախցես։ Դավը կա, դավը ուղղակի վախի չունչը պահել։ Տուպիկա։ Ուպիկ չո ես կա, մեր։ Չէ, էլի տեղ կա, եկեք։ Եկեք։ Որտե՞ղ։ Աղբեր մինը որտե՞ղ է, այո, դե տեղ կա։ Նա, դե պատիններ էլի։ Մենք սենց ենք եկել, սպասեք։ Ուղի խը։ Էսա։ Ինչը։ Ահա։ Դե բան չկա։ Այ սենց։ Ուր է մինը, ասես մարախուղ ազգուշ եկեք, ասես մին կլինի։ Մարախուղով պետք է անցնենք։ Փաշալո ձենով գնացեք, որ վինտինը փագի։ Արա պրծա վարա բանը։ Տուպիկա։ Ես вообще ոչինչ չտեսնա։ Այո, մեկը մինի վրա կանգնի։ Արա կորան։ Դավայ։ Դա մինտիլը։ Սա գտա։ Ակեցի մինտիլը։ Ահա լույսը բացվա։ Օ, մեկը սոված արա։ Տուպիկա, եկեք։ Խորի ձեներ են գալի։ Եկեք։ Կրմռոցա։ Հեսա, տղեք, եկեք։ Լավա փո։ Լավա փորի ձեներն է, ոչ թե մոնստրները, բրատան։ Ես վերև հելա։ Արա էս ի՞նչ մութա։ Կամ ոստե եղել ենք։ Ստե վեր տեղ։ Ստե չենք եղել, ռազ արի։ Ստե կամ վերելելու։ Ստե վեր էլ այս շո։ Արա լուշ, օրը վաղցա։ Ձենա գալի։ Ահ! Ձեն եք ապ։ Էն սև բաննակ սպիտակ աչքերով։ Սև բանը։ Սև բանը։ Ատե ներքևա իջե, տեա։ Էն սպիտակ աչքերով դեկա նայել թե չնայի։ Մինը դա ասե մինա չգնա կնդե։ Ախպեր այդ վախենալու բանն էլ ասե։ Ստեն տակաշկերը պետք է նայեմ թե չնայեմ։ Իդան մինայի, չէ, իդան մինայի։ Մեշկով վրա հենց գալիս է։ Բայց ինչ, բայց ինչ, ինչ ձև է, որ ինչ, ինչ գեշա սիրուն է, ինչա։ Ախպեր գեշա։ Չգիտեմ։ Գեշա։ Գալիս է, ստեյա։ Ստեյա, եկեք, եկեք։ Բանա գալի։ Ստեյա։ Այս դրան հետևն է։ Չբացի կտեա։ Աստեղա, բաքի եմ բացում։ Թռեք երկաթների վրա։ Քանոր։ Հա, հա։ Մի բան է ցույց տալիս այստեղ։ Եկավ։ Հիմա ի՞նչ եմ անում։ Ի՞նչ անենք։ Սպասեք, սպասեք, գնաց։ Հələ չգիտեմ, հələ ոչ մեկ չգիտի։ Ո՞վ ներքև իջավ։ Կամ դա պետք է չխոսանք։ Արանգա մերա։ Ո՞վ մերա։ Կայ, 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 դու չա կատարո։ Չեմ մեր ստեղ եմ։ Ստեյա։ Վայ եկա։ Փակա։ Փակա։ Փախեք։ Որքը որ։ Մինա, մինա ստե։ Տուպիկ։ Տղեք։ Որքը դուրս է գրա։ Տղեք։ Հա։ Ուր եք։ Չես ենք։ Մենք ստեղ ենք, ես ստեղ եմ։ Ստեյա։ Դա է քանքը։ Դրանից մենք փոքր փոքր չենք։ Դա ուտել է, ուտել է։ Օրո, էստեղ փական, թրեք, թրեք ժող, թրեք ստեղա։ Դա ստեղ տուպիկ կլինի, արա։ Որ որ կամ է Տամարա քարը ցիֆրում է։ Ատե մին կա զգուշ եք։ Արա ես ի՞նչ լավ տեղ եմ հելը, ոչ մեկ չի ասում ինձ։ Բայ արա։ Հասա։ Իս ջոթին։ Ստե, այ կտեք, յարի։ Օ, բան եմ գտե 37։ Տղեք։ Տղեք, բան եմ գտե 2-ը։ Նա 5։ Էս 1, էս էլ 2։ Ինչքան եղա։ Ես առաջարկում եմ ես այդ համ։ Գցեք հաշվենք, բայ։ Գցեք հաշվենք։ Բանալին վեկալ եք, լավ ես կվերցեմ։ Գցեք հաշվենք մի հատ։ Так. Общий 72. 72. Քիչ է, եկեք, եկեք։ Կարոչի 180-ը պետքա։ Դավ կհիշես, որ հետ գաս։ Դե, դաժե 200 հոմը։ Չէ, ես արդեն։
Так, cred că ieșim cu oțen, cred că... Vă am închis un himă. Emilia a stat, o, banalii nu mă, pe banalii nu mă. Urez, urez. Ari, ari, ari. Fere, vezi? Ce, fire exit, ura, hai că. Hesta. Ora, generată caste. Tanenk? Tanenk, tenenk, inci arși. Karoga, sârge. Lui să recănați. Ce-și tagă, Ani? Vai, tagging! Echic tanec țahenc în generator, care o mai țișat tanganos bane, echic. Elan. De ce lărcăveliu ec? Ce-și tagă, Keto? Da, mă înțeleg de ce. Tu pica, tu pica! Da, să cam echic. Om să-i tag, tu. Ste echic, motos. Hei sa, gata ce am pe echic. Ținis vrea echic. Hei sa, steg. Ari, du ari merzeni vrea. Du ari merzeni vrea. To hei fără. Te ia bine că da, pe lac. Că n-ați zing. Băi, îți vei ce oră că arumi, îți ha, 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 bun să-l. Că n-ați zing. Echec. Băi, e tu aici, amic. Echec, echec. Echec, n-am ajut. Echec. Ara, că n-ați zing. Tărec, stea, navă. E, na. Ara, mehunele, mehunele! Ba, hara! Esi saranchev, onsar. Ara tsatere, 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 tsatere. Generator engete. Tsatere mi vakhetsek, tsatere mi vakhetsek. Karoga vizhimat lnenk. Hovon ura? Generator in charge. Hartsakan. Hovon chka? Ba, khara. Hovon, hovon motel generator. Vay ara. Bonch. Hovon vela. Hovon. Vay ara. Or. Parto. Megunere ke elen hovoin. Generatora gătec, hovon heci! Mehuneri mota! Ies mânăm în steg, ies mânăm în steg, vor ies nici tot hărnem. Hov? Hova kere? Hova kere? Scanarek! Scanarek taratke! Ach, păr, hovon ce că anetațe la? Ari helef hodi motiți bangan, kedo, Ari. Băiți, hovon, ies te teselem hovoin, ai stel, Ari. Edo, ies Așkis arăș mi-a dat vort el, caraga hobo în care. Ha, dar am ales ce încât nu mi-am armină. Culă tăve genațe. Ara e te la culă tăve. Generator nel hete. Ba iară. Ba xara, e timer verci șansner. Poți mă tânc taza ban gătnec, da voi încă anșenc. Ba ca rob sorge. Ba. Ce? At xoda ura mer, ce mas. Raz ari, ai steg este eselem, keze hobo în ari. Ai ies în comis tesa, duc steak. Ai în comis tesa. Ia nu urte ake. Ia nu urte. Ari, stai ce închei. Ari, bine că ești naeng. Pink banana. E te vort na kere, ia ce închei ras. Asta? How to. Is generator. Ce, culă ta pe. Na, ia ce se lang, i chang. Acher chi e si, am togeți. Tu ce ești comov, e genace, ai scomov. Ies et comov. Karoga hovon ezt a rubekov gnatsela. Raz? Skane manom. Aloj! Chka, chka kula tve. A ti e tank, Ari, de glavne foto bari e tank. Te spasi. Baze. To, davon ima na lua menkelenk, mere kshi gna. Che, inke kamerov kara mes etevi. A, vai. Ora, ora! Ara, kyanka sakh gna, ch'tarnes angarts. Tra. Du eles karmere. Che. Es karmera tra. Ara, generator le lusel ner gonda. Luschka, kaluchka, so taking mix te. Oh. Falshe volt. Oh, ste shkafka, karank batseng. Banem gătești șcafii meci. Da, bana? Nici vor taza zibilă. Ale vere felnic. Ara, șcaf! Hai, să rămâși bani și călăv. Raz? E ca asta e, ies. Vere, nes? Ce, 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 ce? Vere vă bani și că. E mă banalica e cinci. Mhm. Hă voi n-a stat e bort n-a chere.
La, vezi mi-a bolt unem. Ես էլ մի հատ անկապ ինչ որ թազա բան ա, մի քիչ վռանք։ Արտանք ինչ արշի։ Սպաս գցեմ ստե։ 27. 102 օբշի։ Քիչ է։ Քիչ ա մեկը, քիչ ա մեկը, ռաս։ Զանգուլակը։ Քիչ ա, հա։ Բայց կարող ենք նաֆտ անենք։ Հա որ։ Ժամանակ ա է կորում։ Լավ, արի գցեմ ստե։ Այս խոդի մոտ։ Արի։ Արա էսի պուլի մոտի վայրնը։ Արա սարդը։ Սարդի բուն։ Չկանգնես, չկանգնես վրեն, կարևորը չկանգնես։ Արա ստելա սարդը։ Ես իրա ձենը լսա։ Եթե չկանգնես իրա էս բնի վրա, կանչի լինի։ Տուպիկա։ Արա մեզ է թուրա, պետք որ կտրենք էսի։ Արի լավ, հլտանք էս ծաղկում, այն Չէ, արի, արի, տուպիկա, թե ֆռանում ենք։ Օրա։ Վայ եկավ։ Ստելի։ Բունկերն է պաուկ, պաուկը դեմ է սա։ Պաուկ չի, արա, համ պաուկ դա, համ են թռնող ճիճուները, բլոճը։ Վազի։ Կարո՞ղ աչքում ենք, աչքումը չենք եղել։ Արի։ Նույն տեղն ա գնում աշկի սրաս։ Բայ արա չէ, պուլիմյոտ աստե։ Ակ, ստե, պետք ա կզել։ Կզի, կզի։ Բան չկա ստե։ Ա, ստե բան, պետք ա պուլիմյոտի մոտ վազենք։ Աս ես բանալին քեզ տամ, ես միան վազեմ, ա։ Եթե ես չգամ, ես կը ծախես իրեքով։ Բայ արա, տուպիկա տե ոնց որ ռաս։ Եսա նայեմ միած։ Պուլիմյոտի մոտ տուպիկա մի գնա իզուր։ Տուպիկա։ Արա դե ասի տուպիկա։ Ա Մնում աս արդը, մնում աս արդը։ Ա, ինչ ենք անում։ Անտե գնենք մերնող ենք հաստա։ Մենք 100 ունենք, դավը 100 չի ունենա, դե։ Դժվար։ Դժվար, չէ՞։ Լավ, արի։ Ախպեր կուտ են մեր, արի թռնենք ստեով։ Բայց ի՞նչ գիտես, որ դավը վսակ ա բաբշե։ Չգիտեմ, բայց ատե գնենք կուտ են մեզ։ Սյոժը կարո՞ղ ա դու ետաս քեզ ուտեն, ես ետամ վեշերը տանեմ։ Է Լավ, ախպեր, սարդ ընդե, ես գնամ ընդե, գելի բերի։ Ամի չիչիկո ենք անում։ Չէ, ախպեր, ես գնացող չեմ։ Լավ, ես կետամ, դու գնա վեշերը բանարա ուրեմն։ Ես քո հետևից կգամ, եթե մեռնես, կպախտեմ, կտանեմ։ Լավ։ Տոտեյա, մեռնելու ենք հաստատ, ուրիշ ճամփա գտնենք գոնե։ Ատեյա։ Հետ վազի։ Սկանչի լինում անել։ Աստեն է դրանք։ Ատե, ատեն ասում եմ, հետ վազի։ Ես սարդը լավ բան, արա, կնոք են սխվին, թռանք, լավ։ Մերը են, դավն է լախի մերը։ Երբի, չէ, չէ, չեն սխմե, պրոստը հիշացրեց, որ գիշերը… Ա, բոլու նոչը, լավ, գնացին, կարի, ես ամ եկամ եզի որդ ուտելու աստե։ Կավա պետք է վազել, որ որդը չլսի մզի։ Զիբիլը վերցել ես։ Հա, վերցրելը։ Արա, սխալ ենք գնում, արի։ Սխալ ենք գնում, կորանք, մութա։ Ես աչքում եմ ասում։ Հես, արի։ Ռազ, արի։ Եկա։ Արա, ես ա թռնում ա շուշուտ։ Ռազ։ Ռազ։ Ա, Ռազ ջան, լավ էլի։ Գերա բրազին։ Ռազին կերավ։ Լավ է։ Կերավ Ռազ։ Ռազ։ Ուր ես։